հասկան ամբուլատորը վեր կաշխատի։ Ոչ, 36 գեղ հիվանդանոց չունի։ Այստեղով այդ վեր կաշխատի։ Կարևորը բացեր օգտագործող չկա ինչ։ Նա կօգտա եղավ տարի թմա վարտեր պատրաստ տարի։ Ոչ օգտագործեն, ոչ փոշկուր տա ուրը, փոշկուրը չկա։ Ինչեղ Նասելենի կաբրի գյուղում շողում կաբրի, բայց ոչ օգնություն ոչ միջև ռայոններ տաս հասնես թե մի թեթև առաջի օգնություն ցույց տան։ Սկորի պիտի զանգենք, ո՞ւմ պիտի զանգենք։ Սկորին եք ցետու մնացեք, մենք ձեզիկ նազնաճիտ կենին կբուժվեք։ Մեր ուճասկավոն լավ, այլ Հարիսան, իրեն նոմեր ունիմ, մենք զանգիմ, ես իրեն հետ սավետվածը կենին, ինչ կնշանակը, հարգ եղած դեպքում կերտամ իրա մոտ, բայց ընդհանրապես այստեղ ինը ավելի լավ կեղնի։ Դեթ գյուղը։ Մեր պունկտ ենք ճունենք։ Հարմար տեղերն են։ Հարմար տեղեր կա, տեղնող չկոր կա, երեխեն աշխատի։ Նորոգեն կարնստի, հիվանդ կա, ձերկ կդրի, գլխացավ ունի երտակովը, բուժվի դառնա։ Քելը գյուղում այդման համաճարակ չկա։ Ազնիվ խոսքը այդման բան չկա, ես չեմ նկատել։ Ուր որ գերթանք խանութ կմտնենք բան դիմակներով բանով շտաբօգնություն դզանգես երևի թե ասենցի ընդհանրապես տարիներ շարունակ միշտ է զանգել ենք շտաբօգնություն։ Մենք ճիշտ նսած մեր համայնքի ընտանեկան բժշկի պես ունենք, բժշկ Սավոյանը, իրեն հետ մենք միշտ խորհրդակցենք, կզանգենք, կկապենք, կհորդներ կուտա մեզի։ Ախր քյալա գնալը դժվար է, մեզի մոդեր Խուգասյանը դա էլ ճանապարհները փակեցին ցավոք սրտի։ Ամենադժվար բան դա է մեզ համար։ Ապտեկներից ենք դեղ առնում, մեզի ասում են, էսի օգտագործեք, մենք օգտագործում ենք, լավանում ենք։ Գյուղում էլ ունեն քույրեր, դիմում ենք նրանց, նրանք էլ մեզ ասում են, խորհուրդ են տալիս, սա օգտագործեք, նա օգտագործեք։